Այս կերպարային տիկնիկներն են շատ պահանջված, մարդիկ պատվիրում են իրականում գոյություն ունեցող մարդու կերպարներ, Այսինքն այս մարդիկ իրական Այ այս մարդը հաստատ ինքը ստոմատոլոգ է, աշխատում է մեր Հայաստանի, Գյումրիում չէ։ Չէ։ Սա հումորային մասն է, կերպարային տիկնիկների, ասենք, հա, հենց սպես են պատվիրել, էլի, ես Բայց շատ հետաքրքիր է։ Շատ պահանջված է շարքը, տարբեր կերպարներ ունի։ Այսինքն մարդիկ կու գան, իրանք կսեն ինձ այս թեմատիկայով, հա։ Կարող է ֆոտոներ ուղարկեն, Գոհարը այդ մարդու արտաքինով նկարում է, պատրաստում է Հա։ ու ուղարկում է։ Ասենք ես ուզենամ ինձի համար, ասենք, հա։ Ու նվիրում են մարդիկ։ Շատ սիրուն։ Բժիշկների շարք ունի, շինարարների շարք։ Օրինակ, նվիրես, չէ, ինչքան բան է, այդպես։ Ունի շատ, սպես, էս կեսարյան հատումն է, էլի այդպես պատվեր էր հատուկ։ Այս, օրինակ, մեր ընկերն է, հացթուղ Տաթևն է, ով Էջմիածնում առանց դրոժի, առանց թթխմորի հացի արտադրամաս ունի։ Այդ իսկական մարդիկ են սրանց մեծ մասը։ Այս, օրինակ, օստեոպատ էր, ով ապրում է հիմա էլ Լոնդոնում, ինքը իր համար, իր կաբինետի համար օստեոպատ է, հա, մանուալիստ է, իր կաբինետի համար պատվիրեց։ Այս մարդիկ իրական մարդիկ են, ովքեր Այս սրա չափերը ինչքան է մոտավորապես։ Այս մոտավորապես 10-15 սանտիմետր։ Ու սպես մանրամասը դեմքով, հա։ Այո, բարձրությունը մոտավորապես այդքան է։ Նստեղ նայեք։ Այսպիսի էքստերիերի պարագաներ, դիզայնի պարագաներ, սա Նուր կաֆեի պատրաստման, այդ ցուցանակի պատրաստման պրոցեսն էր, հա։ Սել Անտոնյան չէ։ Չէ, էս մեր հայրիկն է, մեր մաման է։ Հա։ Այսպես։ Այս տարբեր ժամանակների գործերն են իր։ Շատ հետաքրքիր։